Սերժ Սարգսյանը մասնակցել է կառավարության նիստին։ Անհրաժեշտ են կարծրատիպերից դուրս ստեղծագործական մոտեցումներ և մեր ժողովուրդը հենց ձեզը վստահել դրանք գտնելու և իրագործելու պատվաբեր առաքելությունը։ Սասնածրերի անդամներին ծեծի ենթարկելու ահազանգերով MIP ներկայացուցիչներն այցելում են քրեակատարողական հիմնարկներ։ Պաշտպանները հատուկ քնչական ծառայությունից և դատախազությունից պահանջում են անհապաղ քննություն սկսել Արայիկ Խանդոյանի ծեծի փաստով։ Գևորգ Սաֆարյանը կշարունակի մնալ անազատության մեջ, վերաքննիչը մերժեց բողոքը։ Անի Զախարյանը դատապարտվեց 2 տարվա պայմանական ազատազրկման։ Հայաստանում արևային վահանակներ արտադրող առաջին գործարանն է բացվել։ Կստեղծվի Հայաստանի զբոսաշրջության զարգացման հիմնադրամ։ 4 բալանոց ուժգնությամբ երկրաշարժ Հայաստան-Թուրքիա սահմանային գոտում։ Ռուսաստանի դեմ Եվրամիության պատժամիջոցները պաշտոնապես երկարաձգվեցին ևս կես տարով։ Տրամփի միգրացիոն հրամանագիրն ուժի մեջ է մտնում այսօրվանից։ Վենեսուելայում ոստիկանական ուղաթիռից գնդակոծել են Գերագույն դատարանի և ներքին գործերի նախարարության շենքերը։